Ոչ ոք հստակ չի ճանաչում սպիտակ հրատախտակների գյուտարարին։ Շատերը ենթադրում էին, որ նա Չինաստանից էր, քանի որ դա ստույգ չէ, առաջին կազմակերպությունը, որը մեծ ծավալով արտադրեց դրանք, օգտագործում էր ճենապակի պողպատի վրա, որի վրա կարելի էր գրել և ջնջել։ Այն իր մեջ ներառում էր մելամին, որը շատ հանկարժեք էր։ Մաքրելը նույնպես հեշտ չէր, քանի որ պատկերները ջնջելուց հետո երևում էին գրատախտակի վրա և դժվարությամբ էին անցնում։ Սպիտակ գրատախտակների մյուս տեսակները արտադրվեցին նեմար պողպատի վրա, որով կարելի էր գրել ջնջել մագնիսական գրատախտակները։ Դրանք շատ հարթ էին և ամուր, այնուամենայնիվ մակերեսից մնացած հետքերը որոշ ժամանակ հետո երևում էին։ Հետո Bonne-Bourchard ջնջվող գրատախտակները հայտնի դարձան, նրանք չէին բախվում այն խնդիրներին, որոնց բախվում էին առաջին տեսակները։ Կային այլ տարբերակներ տարբեր կազմակերպություններից, բայց ամենակարևոր հետնակոծություններից մեկը մակերեսի փայլի պակասեցումն էր, որը առաջացրեց տհաճ տեսք ու դուր չեկավ ուսանողներին։ Միայն 2000-ականներից հետո սկսեցին օգտագործել սպիտակ գրատախտակի լայսպիտի բարձրակարգ որակիներ, որը բավականին հեշտացրեց նրա վրա գրելը։ Բաբսոն քոլեջի ուսանողներ Ջոն Գոշա, Մորգան Նյումեն և Ջեֆ Ավալոնը բիզնես գաղափարներ էին ներկայացնում և սկսեցին մտքերի բուն փոխանակում։ Նրանք անընդհատ անցնում են սպիտակ գրատախտակների սահմանները, իսկ ինչ կլիներ, եթե նրանք պարզապես գրեին պատերի վրա։ Ահա թե ինչպես ժրակը հասավ Այդիա Փետի գաղափարին։ Ջրային հիմքով ներքը խորը ստեղծում էր չոր ջնջող մակերես, որտեղ որ ցանկանաք։ Դուք կարող եք ներքել այս սպիտակ գրատախտակը ձեր աշխատասենյակի պատերին կամ վերափոխել խաղալիքների արկղը կամ խոհանոցի պահարանը սպիտակ գրատախտակի։ Դա շատ լավ է դպրոցների և գրասենյակների համար, ամեն ուր որտեղ ուզում եք արտահայտել ձեր ստեղծարարությունը։ Այդիա Փեյնտը կարող է գործածվել ինչպես կավիճով գրատախտակը, սակայն միաժամանակ հուսափելով կավիճի գույնից։ Ճիշտ քիմիական ֆորմուլա գտնելը խլեց մի քանի տարվա աշխատանք, բայց արդյունքը ամուր ցածկույթն էր, որը ծառայում է այնքան լավ, որքան ճնապարհի սպիտակ գրատախտակներ, և ընդհանրապես արժեքի մի մասն է կազմում, բացի այդ ոչինչ չի խանգարում գրել ամբողջ պատի վրա առանց խնդիրներ առաջացնելու։